Ahmet Hayek. Բայց кайֆ աչեն։ Ուբո մի կնա։ Ասո չեմ ծրացում։ Ջուրն ու։ Էլ գնա, լես քուն դիքան, դեր։ Ապեն։ Հայեր։ Кайֆ աչե։ Իսկս ընկերը որս է ճարը։ Տրաֆեա ցուրկից են եկալը։ Ու գները ինչպեսին են, նորմալ են, կարան գնենք։ Ոչինչ, նորմալ է։ Այդպես արեք, լի կոտորում ենք, ինչ անենք։ Սիված է սները։ Ուզի կոտորենք, սա նմաններին միտի կոտորենք, որ ուզում են մեզ կոտորի, բայց մենք են կոտորելու։ Չենք թողնի, որ մեր հողը միտուշտամի մտնի։ Այսպես հացի վրա գտնենք, աղ գանեք ինչ մնալախ, աղ, խաշմած խոտ և հաց։ Հացը արդեն գիտես մեկ ամսվա հաց է, երկու օր մնա պենսելին գնա։ Որ գումով եկան։ Այս գում։ Հա։ Տեղը չերի վա, օջան։ Չերի վա, լավ։ Երթանք առաջ։ Երթանք առաջ։ Էրնիկ ուրե, Էրնիկ։ Էրնիկ Եգոր։ Չարեկտար կրավեցին, հետո բեկլիպեյա, կյուվ, հետո վանք, երեկ վանք կրավեցին, առաջ եգանք մինչև այստեղ։ Եվ հիմա գանտնածենք, խաչմինու գգանտեղ, իրովաբարի խաչմինու մասոր գանտնածենք, ովեսի իրենք էլ չուրդը հանի է։ Հաղ բնակշությունը։ Անընդհատ տուրս ուտան դուր այստեղ։ Տղերքը վերևից նայում են, հա։ Այո, նայում են և անընդհատ գանցնի գորի նշարժներ, ուրիշ ճանապարհ չկա, միայն աստ ճանապարհով գտնան երթալ և գերտանգով։